Մավրից էր բալեկը շատ գույց է ցավը տանում աստվածը ձեզ իմացնի մեռնի ձեզ իմանալ Ինչ կազմակերպությունն է, ես չգիտեմ, բայց խորը շնորհակալություն ես կազմակերպողներից, բերողներից, ապրեմ, որ ծերերին ուշադրություն են դարձնում, Բալա ջան։ Ես դա պատշգամբ գոյ, ապրեմ ձեր արևը, որ մեզի չկանտեսի։ Մապրի դեր արևը երկան արև եղնիք, բատ բանեն են եմ էց մարդի կնդրս, ապրի իրանք։ Շատ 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 մերսիներ ուրախ եմ, որ մեծերին օգնում եմ։ Շնորհակալություն եմ հայնեմ, ապր ձեր արևը, որ ձերերին չեմ մոռանում։ Ինչ սնորհակալություն։ Ես շատ շնորհակալ եմ մեր բարերարներից, որ մեր ճյուղի ծերերին, անապահով ընտանիքներին այսքան օգնություն են տալի։ Այս տարի շատ դաժան տարի է, պատերազմ, հետո կորոնավիրուս, հիմա էլ երաշտ, մեր ճյուղում սարսափելի երաշտ է, մարդիկ դժվարությամբ են ապրում, բայց մեր բարերարները մեզ մենակ չեն թողնում, շնորհակալ եմ ձեզ, բոլորից եմ, ամբողջ ճյուղի անունից եմ ասում։ Ապրի ձեր արևը շատ շնորհակալ եմ, երկեն արևը, Աստված ձեզ երկար կյանք դարձավ է տալ։